Daniel, que entró una cana en Bionimot. Մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանը ներկայացնում հանրային ծառայության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը. Օրենքի ընդունման առնչությունը պայմանավորված է Հայաստանի Հանրապետության կառավարության 18 օգոստոսի 2021 թվականի 5-ամյա ծրագրի Սփյուռքի հետ կապերը 1.4 բաժնի պահանջներով, ըստ որի սահմանվել է ստեղծել Սփյուռքի գործերի հանձնակատարի ինստիտուտ. Նախատեսվում է ընդլայնել Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի ցանցային կարողությունը Սփյուռքի գործերի հանձնակատարի ինստիտուտի ներդրման միջոցով։ Սփյուռքի գործերի հանձնակատարի ինստիտուտի ներդրման նպատակն է զարգացնել Հայաստան Սփյուռք գործակցությունը, բարձրացնել այդ բնագավառում իրականացող աշխատանքների արդյունավետությունը, ապահովել հայ համայնքների միջև կայուն հարաբերությունները և համայնքի ներուժի նպատակային ներգրավումը, ինչպես նաև աջակցել հայ ինքնության պահպանմանը, հայրենադարձությունն ու Հայաստանու սփյուռքահայերի ինտեգրման ուղղված միջոցառումների կազմակերպմանը։ Սփյուռքի գործերի հանձնակատարները նշանակվում են հասարակական հիմունքներով, խորհրդականի կարգավիճակով, չեն վարձատրվում, չունեն նորմավորված աշխատանքի և աշխատաժամանակի ռեժիմ, նրանք Հայաստան սփյուռք գործակցության վերիշյալ ուղղություններով տրամադրելու են մասնագիտական խորհրդատվություն և աջակցելու են Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի կողմից Սփյուռքի հետ փոխգործակցության բնագավառում իրականացվող աշխատանքներին։ Շնորհակալություն, եթե կան հարցեր, սիրով պատասխանեմ։ Հարգելի գործընկերներ, հարցերի հերթագրում պարոն Սինյանյան, մի լքեք, մնացեք կենտրոնական անդյունի մոտ։ Վապկեն Թունյան, համեցեք։ Անտունյան, հանում եք հարցը։ Սերգեյ Բագրատյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Սիրոյան, ինչպես եք պատկերացնում այդ հանձնակատարի ինստիտուտը, դա պետք է լինի նշանակովի, թե հնարավոր է նաև ընտրություն կատարել, դրանով իսկ ներգրավելով նաև Սփյուռքի կառույցներին, որ հանձնակատարը ի վերջո իրենց ընտրյալ հանձնակատարն է, ոչ թե մեր կողմից, կառավարության կողմից կամ ձեր կողմից նշանակված անձ։ Ինչպես եք պատկերացնում, հնարավոր դիտարկում եք, որ լինի այդ մարմինը ընտրովի, թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, միանշանակ հանձնակատարները նշանակովի են լինելու, որովհետև իրականում մի քանի պատճառ կա դրա համար։ Նախ, հանձնակատարները չեն նշանակվելու Երևանից, այսինքն իրենք չեն գալու Երևանից, այլ լինելու են հենց համայնքներից։ Իսկ դա արդեն նշանակում է, որ ընտրության իմաստով ընտրություն կազմակերպելու տեղում համայնքներում կիրառականորեն անհնար է, դա պրակտիկորեն անհնար է իրագործել նման բան։ Երկրորդ պատճառն էլ նաև, որ ի վերջո հանձնակատարները պետք է տեղում իրագործեն Հայաստանի Հանրապետության և Սփյուռքի հանձնակատարի քաղաքականությունը տեղերում, հետևաբար տեղում ընտրված լինելու մեխանիզմը մի քիչ այլ ֆունկցիա է կատարում, ավելի ներկայացչական է։ Արձագանք։ Շնորհակալություն, եւ մի քիչ շեղվելով այս հարցից, ընդհանրապես Սփյուռքի մասնակցությունը ընտրություններին ինչպես եք դիտարկում, տեսնու եք նման ինստիտուտի հնարավորություն ապագայում, թե ոչ։ Շնորհակալություն։ Ուրեմն, իրոք շեղվելով շատ հարցից, բայց շատ ակտուալ հարց լինելով, փորձեմ պատասխանել, որտեղ իրականում շատ մեծ հարց է եւ պատասխանել, որ ասեմ, միանշանակ պատասխան գոյություն ունի, չկա։ Ինչ խոսք, որ մենք էլ քննարկում ենք տարբերակներ, թե ինչպես կարելի է Սփյուռքը ավելի ներկայացված ունենալ Հայաստանի Հանրապետությունում, իհարկե նորից վերադառնում ենք այդ ընտրության իրագործման սարսափելի դժվար մեխանիզմի հետ, այսինքն դժվար է պատկերացնել, թե որ համայնքում ինչպես պետք է այդ ընտրությունն անցնի, բայց ամեն դեպքում մտածում ենք դրա մասին, որովհետև և սրա մասին հանրայինորեն էլ խոսվել է բոլոր համայնքական բոլոր շրջանակների կողմից, որ ինչ-որ մարմին պետք է ստեղծվի, որը կարողանա ներկայացնել Սփյուռքը Հայաստանում։ Ճիշտ ասած, մինչև COVID-19 համավարակը և մինչև պատերազմը գաղափար կար,